Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սիրելի ժողովուրդ, այս պահանջքը քաղաքական չէ, ինքը մարդասիրական պահանջք է։ Եթե նույնիսկ այս քայլերը համաձայնված խաղաղության պայմանագրին մեջ չեն ներառված, տակավին վարչապետը եւ կառավարությունը կարելիություն ունի ավելի պահանջատեր լինելու, օգնելու մեր Բաքվում գտնվող հայրենակիցներին։ Թող չի մոռցվի այս պահանջները։ Արդեն անցյալ հինգշաբթի այս շենքին մեջ մտա, որ պաշտոնապես հանձնեմ ստորագրահավաքը իբրև դիմում, ինչպես ասել է, 3500 հասավ ստորագրահավաքը, հավաքած է 750 անձնական ստորագրություններ եւ օնլայն այս պահին 2800 ստորագրություն անցել է եւ շարունակվում է, կարող եք այս QR-ով բանալ։ Ձեզ տեղեկացնեմ, որ երկուշաբթի պատասխան ստացա վարչապետի աշխատակազմի կողմից, նրանք փոխանցել են դիմումը արտաքին գործերի նախարարության։ Հիմա սպասում եմ արտաքին գործերի նախարարությանից պատասխան։ Ժողովուրդ, ինչպես կարաք օգնել, որքան շատ մեծ թիվով ստորագրություններ լինի, այդքան հնարավոր է արդյունավետ լինի, այդքան հավանական է, որ ուշադրություն դարձվի այս նյութին։ Ուրեմն դրա համար սրա հետ ավարտեմ, ժողովուրդ։ Ձեր հույսը մի կտրեք, անելիք ունենք միասին, եթե սրա մեջ միասնական լինենք, կարող ենք տեղ հասնել։ Ռազմագերիներին տուն վերադարձը միայն մեր բոլորին աջակցության եւ մասնակցության հետ կլինի։ Շնորհակալություն։